Ռեֆորմացնող օստեոարտրոզը դա հոդերի աճարի մաշվածության մաշվածություն է, որը պատճառները բազմաթիվ են։ Դա կարող է լինել եւ տարիքային փոփոխությունները, դեգեներացիի փոփոխությունները, հետեւանքով աճը սկսում է ծերանալ եւ մաշվել։ Դա կարող են լինել վնասվածքները, մասնավորապես ներհոդային կոտրվածքները, երբ հետվիրատական շրջանում տարիներ անց հիվանդի մոտ զարգանում է, անհատի մոտ զարգանում է աճարի մաշվածություն։ Նաև կարող են տարիքային փոփոխություններ, տարբեր տիպի նյութափոխանակության հետ կապված խնդիրները նույնպես բերել աճարի մաշվածության, մասնավորապես դիաբետով հիվանդների մոտ, որոնց մոտ վերականգնման պրոցեսները ավելի վատ են, քանի որ մազանոթները աղտարում են եւ այն շրջանառությունը ավելի վատանում է։ Տարբերում են դեֆորմացնող օստեոարտրոզի 4 աստիճան, ամենաթեթև աղտարումը դա առաջին աստիճանն է, ամենածանր աղտարումը 4-րդ աստիճան։ Դեֆորմացնող արտրոզը աղտարում է հիմնականում խոշոր հոդերը, կարող է նաև մանր հոդերը աղտարվել, որը հիմնականում լինում է ռևմատոիդ արթրիտի դեպքում։ Ինչպես իհարկե պատճառներից մեկը նաև դեֆորմացնող օստեոարտրոզի, դա բոլոր ռևմատիկ հիվանդություններն են, որոնք ժամանակի ընթացքում բերում են աճարի մաշվածության, հոդերի դեֆորմացիաների։ Կանխարգելման առումով բնականաբար խորհուրդ է տրվում հիվանդներին հնարավորինս ֆիզիկապես լինել ակտիվ, զբաղվել ակտիվ սպորտով, հետևել սեփական քաշին, որպեսզի գիրացումը դա բերում է հավելյալ ծանրաբեռնվածության հոդերի աճառների վրա, և հոդամակերեսները սկսում են ավելի շուտ ծերանալ, չեն կարողանում վերականգնվել։ Բուժական առումով դեֆորմացնող օստեոարտրոզը բնականաբար սկզբնական շրջանում դրանք դեորայքային բուժում պահանջող միջոցառումներ են, որի էությունը կայանում է նրանում, որ հակաբորբոքիչ դեղորայքով փորձում ենք բորբոքումը նվազեցնել, հիվանդները նաև միաժամանակ օգտագործում են աճարի սնուցումը լավացնող դեղորայք, որպեսզի վերականգնողական պրոցեսներ հնարավորինս ակտիվանան, և այստեղ շատ մեծ նշանակություն ունի վարժությունները, որպեսզի հնարավորինս ակտիվ լինեն հիվանդները, վերականգնեն մկանային տոնուսը, որովհետև ինչքան մկանների տոնուսը վերականգնված է, այնքան հոդը ավելի կայուն է, այնքան հոդի վրա ծանրաբեռնվածությունը հավասարաչափ է բաշխում, ինչքան կապանները թուլացած են, այնքան ավելի անհավասարաչափ և պրոցեսները ժամանակի ընթացքում ավելի արագ են սկսում զարգանալ։ Իսկ ծանր դեպքերում, երբ որ երրորդ աստիճանի օստեոարտրոզ է ձևավորվել հիվանդների մոտ, դեորայքային բուժումը առանձնակի էֆեկտիվություն չի ցուցաբերում, ապա այս դեպքում, երրորդ և չորրորդ աստիճանի արտրոզների դեպքում ցուցված է վիրահատական բուժում, հոդերի էնդոպրոտեզավորում, որպեսզի կարողանանք հոդի ֆունկցիան վերականգնել։ Բայց օրինակ երրորդ աստիճանի դեֆորմացիան օսեոարտրոզների դեպքում որպես ալտերնատիվ եղանակ օգտագործվում են ներհոդային ներարկումները, որոնք հնարավորություն է տալիս հնարավորինս երկարացնել հոդի կյանքը և հետաձգել սպասվելիք վիրահատական միջամտությունը, որը վաղ թե ուշ հիվանդը ստիպված է լինելու կատարել, քանի որ գնալով այդ աճառները ավելի մաշվում են, հոդամակերեսները ընդհանրապես արդեն սկսում են բացակայել և լուրջ ցավեր են ի հայտ բերում։ Կլինիկորեն ինչպես է արտահայտվում դեֆորմացնող օստեոարտրոզը, հիմնականում հիվանդները գանգատվում են ցավից, որը սկզբնական շրջանում կարող է աննշան լինել, թեթև արտահայտված, սակայն ժամանակի ընթացքում ցավը կարող է ավելի սաստկանալ, սրացումների հաճախականությունը կարող է ավելի հաճախանալ,
այդ ռեմիսիաների շրջանները ավելի են կարճանում։ Տիպիկ ախտանշաններից մեկը դա վաղորդյան կարգամությունն է, որի ժամանակ հիվանդները առավոտյան երբևէ են կենում, առաջին քայլերը շատ դժվարությամբ են կատարում, նշում են, որ տպավորություն կա, որ հոդերը քարացած են։ Բայց մի քանի շարժումներ կատարելուց հետո այդ շարժունակությունը վերականգնվում է և հիվանդները արդեն հանգիստ սկսում են տեղաշարժվել։ Նմանատիպ երևույթներ նաև կարող են դիտվել երկարատև միևնույն դիրքում նստելուց հետո, երբ որ օրինակ երկար ճանապարհ են գնում, մեկ ժամ և ավել տևողությամբ և մի դիրքում նստած լինելով, հիվանդի մոտ առաջանում այդ առաջին քայլերը սովորաբար շատ դժվարությամբ է լինում կատարել, մի քանի քայլ անում են և այդ խնդիրը անհայտանում է։ Սակայն ժամանակի ընթացքում ցավերը սկսում են ավելի արտահայտված լինել, բացի դրանից նաև նամանավանդ ծնկահոդի դեֆորմացնող օստեոարթրոզի դեպքում տեսանելի դեֆորմացիաներ են իհայտ գալիս, արդեն վերջույթները սկսում է ծրվել, վերջույթների երկարություններն է փոփոխության ենթարկվում, ինչը նաև բերում է խնդիրներ ողնաշարի հետ կապված, որովհետև վերջույթները դառնում են տարբեր երկարության, ծանրաբեռնվածությունը լինում է տարբեր հոդերի և ողնաշարի տարբեր կողմերի վրա, և սա բերում է օստեոխոնդրոզի էլ ավելի արագ պրոցեսների զարգացման, և հիվանդները արդեն սկսում են նաև գանգատներ նշել ողնաշարի շրջանում։ Ախտորոշման նպատակով հիմնական ախտորոշման եղանակը դա ռենտգեն հետազոտությունն է, որը հնարավորություն է տալիս գնահատել հոդամակերեսների աճարի մաշվածության աստիճանը, ինչպես նաև վաղ շրջանում, երբ ռենտգենաբանորեն փոփոխությունները այդքան էլ չեն երևում, տեսանելի չեն ռենտգեն հետազոտությամբ, այդ դեպքում խորհուրդ է տրվում կատարել մագնտարեզոնանսային տոմոգրաֆիա կամ հոդերի ուլտրաձայնային հետազոտություն, որը հնարավորություն է տալիս արդեն վաղ շրջանում հայտնաբերել հոդամակերեսի աճարի բարակեցում, որոշ հատվածներում նաև աճարի սպառ բացակայություն։